Էրդողանի գրքի բենեֆիսը, Փաշինյանի խաչմերուկը, Ադրբեջանի մշակած ստերը, ոչ մի խոսքերիներից, Նյու Յորք մեր օրեր։ Ռազմական բյուջեն կավելացնեն, զարկ տալով ստին ավելացնում են զենքը, Բաքվի ռազմականացումը։ Իսրայելը չի կանգնի, զոհերի թիվը Լիբանանում 600-ի է հասնում, քաղաքագետները տոտալ պատերազմի վտանգի մասին։ Բարի երեկո, ժամը լրատվականը հետևել է, հավաքել ու խմբագրել օրվա կարևոր դուրերը, ես Մարիանա Հակոբյանն եմ, սկսում ենք թողարկումը։ Էրդողանն իր գիրքը Նյու Յորքի հասցրել, Փաշինյանին նվիրել։ Ալիևի ավագ եղբայր Էրդողանը արդար աշխարհի մասին է գրում։ Արդարությունով համեմված այս նվերնակն հայտ ցինիզմով է փաթեթավորված։ Թուրքիան Հայաստանի հետ ոչ մի հարաբերություն էլ առանց նախապայմանի չի կարգավորի։ Գլխավոր չբարձրաձայնվող նախապայմանը միջանցքն է, որից Ադրբեջանը չի հրաժարվում։ Նպատակին հասնելու համար Բաքուն առայժմ ստերն է մշակում։ Էրդողանը, Թուրքիայի նախագահը, Ալիևի քաղաքական կնքահայրը, կարծում է, թե ավելի արդար աշխարհ հնարավոր է։ Ավելին, գիրք է գրել այդ վերնագրով, մեկնել տարել է հետը Նյու Յորք, նվիրել Հայաստանի վարչապետին։ Փաշինյան Էրդողան տետատետը երեկ եղավ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանի ընթացքում, Մանեթենյան երկնաքերի թուրքական տանը։ Պաշտոնական հաղորդագրությունն ասում է, նրանք մանրամասն են արդարացել են հայ-թուրքական հարաբերությունները կարգավորելու հարցերին։ Զրուցակիցները մանրամասն անդրադարձ են կատարել Հայաստան-Թուրքիա հարաբերությունների կարգավորման գործընթացի շրջանակներում արդեն իսկ կատարված քայլերին և առկա պայմանավորվածություններին։ Ընդգծվել է կարգավորման գործընթացն առանց նախապայմանների շարունակելու և հարաբերություններին նոր ազդակ հաղորդելու պատրաստակամությունը։ Եթե խոսք է գնում առանց նախապայմանների գործելու մասին, ապա հնարավոր է, որ Թուրքիան հրաժարվում է հայ-թուրքական հարաբերությունները հայ-ադրբեջանականի հետ կապելու նախապայմանից։ Քաղաքագետը նման հույս չունի, ասում է, սովորական դիվանագիտական սուտ է։ Թուրքիան բազմից ասել է, Ադրբեջանի պայմանները կկատարես, խաղաղության պայմանագիր կկանգնես, Զանգեզուրի միջազգային կտաս, նոր ես քո հետ կհաստատեմ դիվանագիտական հարաբերություններ, կբացեմ սահմանը եւ այլն։ Փաշինյանը նախագահ Էրդողանին պատմել է նաեւ Հայաստան-Ադրբեջան կարգավորման գործընթացի ներկա իրավիճակի, հարաբերությունների կարգավորման, պայմանագրի ստորագրման պատրաստակամության, խաղաղության խաչմերուկ նախաձեռնության մասին։ Այդ ընթացքում Ադրբեջանի արտաքին գործերի նախարար Ջեյհուն Բայրամովը դարձյալ բողոքել է հայերից Իրանի արտաքին գործերի նախարար Աբաս Արաղչիի հետ հանդիպմանը։ Նա ասել է, որ վերջնական խաղաղության պայմանագրի կնքման ամենալուրջ խոչընդոտը Հայաստանի մի շարք իրավաքաղաքական փաստաթղթերում, հատկապես սահմանադրության մեջ, Ադրբեջանի դեմ տարածքային պահանջների առկայությունն է։ Ալիևի հանձնարարությունները լավ է կատարում նախարար Բայրամովը, Հայաստանի գործը փակուղի տանելու սուտը պտտում աշխարհով մեկ։ Ադրբեջանի խաղաղության պայմանագիր պետք չէ, որտեղ ինչ ինքը կարող էր փոկել Հայաստանից, արդեն փոկել է։ Եթե դու խաղաղության պայմանագիր ես դնում, դու քո գործողությունները այնուամենայնիվ սահմանափակում ես, իսկ ինչու սահմանափակել սեփական գործողությունները, այդ իսկ պատճառով նա նպատակ չունի խաղաղության պայմանագիր կնքել։ Բայրամովը նաև սրտնեղել է, թե Հայաստանում շարունակվում են ռևանշիստական միտումները, ու այդ ֆոնին տարբեր պետությունների կողմից Երևանին ռազմական աջակցության աճը վնասում է տարածաշրջանում անվտանգության ու կայունության հաստատման ջանքերին։ Տարբեր լեզուներով են մտքերը ձևակերպում թուրքերն ու ադրբեջանցիները, բայց ըստ քաղաքագետի իրականում նրանց ընդհանուր ձգտումը մեկն է։ Տիգրանուի Գուրգինյան, ժամը լրատվական։ Բաքուն զարկ տալով ստին ավելացնում է զենքը, բզբզում են ու պակիստանցիներից նոր կործանիչներ բերում Բաքու, ցուցադրում։ Իտալիայի հետ են ռազմական գործակցություն խորացնում, ՄԱԿ-ին մոլորեցնում, թե Երևանն է զինվում։ Հնդացած հենց Մեջլիսում բաց հայտարարում, թե ավելացնում են ռազմական բյուջեն։ Մինչև պարզ կդառնա, թե ինչ պատրաստություններ են տեսնում, Անկարայի ռազմական ղեկավարությունն է հիմա Բաքվում, և դժվար է ասել, ինչ հանցավոր համաձայնություններ են ստորագրում։ Հեյդար Ալիևի անվան միջազգային օդանավակայանում Իլհամ Ալիևին են ներկայացնում բազմաթիրախային JF-17C ինքնաթիռը։ Այն նախատեսված է և ցերեկային, և գիշերային գործողությունների համար եղանակային բոլոր պայմաններում։ Ռակետսան շրջանն ստենդինդա դերևս տարեսկզբին կար տեղեկությունը, որ այս կործանիչները Պակիստանից գալու են Ադրբեջան։ Լրատամիջոցները գրեցին, թե գործարքի ընդհանուր արժեքը կարող է հասնել 1 միլիարդ 600 միլիոն դոլարի։ Այս գործարքով Բաքուն ըստ Պակիստանի մամուլի մտադիր է հրաժարվել իր զինանոցում եղած ռուսական արտադրության MiG-29 օդանավերից, դրանք փոխարինելով Պակիստանյան այս արտադրանքով։ Տուրանն էլ գրում է, թե Պակիստանից ստացած այս կործանիչները տեխնիկական բնութագրերով գերազանցում են թե
29 եւ թե Սու 25 մագնիսի կործանիչներին, ինչպես նաեւ արդյունավետորեն պաշտպանված են հակաօդային պաշտպանության C300 համակարգերից։ Բաքվում մի քանի օր ռազմաարդյունաբերության ցուցադրություն է, Ալիևն այստեղ նախորդին հայտարարում էր իրենց պաշտպանունակությունը բարձրացնելու հույժ կարևորության մասին։ Բայրամովն է բողոքել մակում, թե իբր Երևանը զինվում է, նրանց պաշտպանության նախարարն է մեջլիսում հայտարարել եկող տարի պետբյուջեի ամենամեծ ծախսերը կուղեն ռազմական ոլորտին։ Ինչ մարտավարություն է առաջ մղում Բաքուն, անվտանգային հարցերի փորձագետը լավ հոտ չի առնում, ասում է, երկխոսությունից բանակցային սեղանից ամեն կերպ խույս տալը խոսում է ռազմական հնարավոր վտանգի մասին։ Ասում են, չէ, որ երբ զենքերը կրակում են, դիվանագետները լռում են, այսինքն ցանկացած երկու երկրի միջև երկխոսության բացակայությունը դա խոսում է պատերազմի սպառնալիքի մասին։ Մագի կլիմայի գագաթնաժողովի ընթացքից իրավիճակից էլ է շատ բան կախված։ Շատ կարևոր է նաև, թե աշխարհի տարբեր երկրներ ինչ մեսիջներ կտան այնտեղից հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ, որովհետև սովորաբար հենց նման թեմաների տակ էլ քաղաքական ենթատեքստերը լինում են։ Թուրքիա-Ադրբեջան ռազմական համագործակցությունը երբեք չի դադարել, նկատում է մասնագետը, հիշեցնում է, հենց այս օրերին Թուրքիայի ռազմական ղեկավարությունը Բաքվում է։ Թուրք ու ադրբեջանցի պաշտպանության նախարարները ռազմական համագործակցության ընդլայնումն են քննարկում։ Ու մինչև պարզ կդառնա, թե Յաշար Գյուլերն ու Զաքիր Հասանովը հիմա ինչ անցավոր համաձայնություններ են ձեռք բերում, հանրահայտ է, որ ադրբեջանի զինուժի գլխավոր շտաբում հիմա թուրք գեներալներն են նստած, և նրանց բանակն ըստայության Թուրքիան է կառավարում։ Եվ որ Զաքիր Հասանովն ինքն է թուրքական բանակի գեներալ գնդապետ Բախտիար Էսային իր գլխավոր խորհրդականը նշանակել։ Բաքուն ու Անկարան ի վերջո մեկ անգամ չէ, որ հայտարարել են մեկ ազգ, երկու պետություն են։ Ալիևն ինքն է սիրում շեշտել, ինչպես Թուրքիան է Ադրբեջանի կողքին, թե լավ, թե վատ օրերին, այնպես էլ Ադրբեջանն է եղել եւ մնում Թուրքիայի կողքին։ Եղբայրությունը, ինչ խոսք, բայց բերանն առնոտ մարդակերների։ Սիրանուշ Մրադյան, ժամը լրատվական։ Լարվում է իրավիճակը նաև մերձավոր արևելքում, իսրայելական հարվածների հետևանքով Լիբանանում զոհերի թիվը հասել է մոտ 650 երեխա է մահացել, վիրավորների թիվը հասնում է 1835-ի։ Իսրայելի վարչապետը զգուշացրել է, դժվար օրեր են սպասվում, կանգ չեն առնի, մինչև չոչնչացնեն ամենավերջին ահաբեկչին։ Ըստ վերլուծաբանների, սեպտեմբերի 23-ը ամենամահաբեր օրն է եղել։ Իսրայելի և Հզբուլահի միջև նոր պատերազմ է սկսվում, տարածաշրջանային պատերազմի վտանգը մեծանում է։ Իսրայելը երկու շաբթի օրը հարվածել է ավելի քան 800 թիրախի Լիբանանում, ներառյալ մայրաքաղաք Բեյրութը, ինչի հետևանքով հազարավոր մարդիկ փախչում են Լիբանանից։ Իսրայելի երկաթե գմբեթը երկու շաբթի ուշ երեկոյան մի շարք հրթիռներ է որսացել արձակված Լիբանանից։ Արդյունքում մերձավոր արևելքում ավելի լայնածավալ հակամարտության բռնկման մտահոգությունը պահպանվում է։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը Սպիտակ տանը լրագրողներին ասել է, որ Միացյալ Նահանգները աշխատում է տարածաշրջանում իր գործընկերների հետ։ Մենք աշխատում ենք լարվածության թուլացման ուղղությամբ, որպեսզի մարդիկ կարողանան ապահով վերադառնալ իրենց տները։ Անցյալ շաբաթ Իսրայելը մահապորձեր կատարեց օգտագործելով հեռակառավարվող պայթուցիկներ, որոնք տեղադրված էին փեյջերներում։ Դրանց պայթյունների հետևանքով սպանվեցին ԱՄՆ կողմից որպես ահաբեկչական խմբավորում ճանաչված Հեզբոլահի մի շարք անդամներ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նետանյահուն խոստացել է շարունակել իսրայելի ռազմական արշավը։ Մենք սպառնալիքի չենք սպասում, մենք դա կանխում ենք։ Ցանկացած վայրում, ցանկացած ասպարեզում, ցանկացած ժամանակ մենք վերացնում ենք ահաբեկիչներին, ոչնչացնում ենք հրթիռները և դեռ շատ բան է սպասվում։ Իսրայելի բանակի խոսնակ Դանիել Հագարին երկու շաբթի օրը զգուշացրել է լիբանանցի քաղաքացիներին հեռու մնալ ռազմական պահեստներից։ Հեզբոլահը մտադիր է այդ զենքերը ուղղել Իսրայելի դեմ, և մենք դա թույլ չենք տա, հեռու մնացեք նրանցից ձեր իսկ անվտանգության համար։ Օթային հարվածները հանգեցրել են Լիբանանի կառավարության արտակարգ նիստի հրավիրմանը և ՄԱԿ-ի կողմից նախազգուշացումներին։ Այնինչ մենք տեսանք վերջին շաբաթվա ընթացքում, դրամատիկ էր, սակայն հետևանքները խաղաղ բնակչության համար հսկայական էին։ Եվ մինչ Սպիտակ տունը երկու շաբթի հայտարարեց, որ շարունակում է դիվանագիտական լուծում փնտրել վերլուծաբաններից մեկը, ասաց, որ Իսրայելի և Համասի միջև գրեթե 1 տարի շարունակվող պատերազմի հրադադարը գնալով ավելի քիչ հավանական է թվում։ Գազայում հնարավոր զինադադարն այլևս լուծում չէ, քանի որ դա պարզապես չի ունենում։ Այսպիսով կարծում եմ, որ դեռևս պարզ չէ ԱՄՆ մյուս դիվանագիտական ջանքերի ճակատագիրը։ Հակամարտությունը սկսվել է անցյալ տարվա հոկտեմբերի 7-ին, երբ Համասը հարձակվեց Իսրայելի վրա, սպանելով ավելի քան 1000 մարդու և պատանդ վերցնելով 250-ի։ Իսրայելի ռազմական պատասխան գործողությունների հետևանքով Գազայում, ըստ այդ տարածքի առողջապահության նախարարության, զոհվել է ավելի քան 41,000 մարդ։ Այդ թիվը չի տարանջատում գրոհայիններին ու քաղաքացիական անձանց։ Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։
Իսրայելը տարածաշրջանը տանում է տոտալ պատերազմի, արձանագրում են Եգիպտոսի, Հորդանանի և Իրաքի արտգործնախարարները։ Տարօրինակ է, բայց Իրանը լռում է, մինչև այդ վրեժային խոստանում։ Ըստ մասնագետների, այս իրավիճակից կարող է օգտվել Բաքուն։ Թել Ավիվը հայտարարել է Լիբանանից արձակված կրակն առաջին անգամ է Իսրայելի կենտրոնական հատված ներհասնում։ Իսկ Իսրայելի օթային հարվածների հետևանքով Լիբանանում զոհերի թիվը 560-ի է հասել։ Շարունակվող ռազմական գործողության 3-րդ օրը այսօր Հեզբոլահն է Թել Ավիվի ուղղությամբ փրթիռ արձակել։ Արևմուտքի կողմից ահաբեկչական ճանաչված խմբավորումը հայտարարում է, թիրախավորել են Մոսադի գլխավոր մասնաշենքը։ Վերջին 2 տասնամյակի աննախադեպ ցնցումն է հասունացել մերձավոր արևելքում, ասում է արևելագետը։ Իսրայելը եւս փորձում է ուժի կիրառման եղանակով սեփական անվտանգություն, սեփական կենսական խնդիրները լուծելու հնարավորությունից եւ դեմ գնալով միջազգային խարության տարածաշրջանի երկրների դիրքորոշումներին։ Իրանը լռում է, չխառնվելով հակամարտության անգամայն դեպքում, երբ շատ թարմ չլուծված հարց վրեժ ունի Իսրայելի հետ։ Համասի առաջնորդի սպանությանը պաշտոնական Թեհրանը խոստացել էր արժանի պատասխան տալ, մինչև հիմա սակայն Իսրայելը պատասխան գործողության չի բախվել։ Հիմնավորումը շատ պարզ է, Իրանը խուսափում է պատերազմից, որ հասկանալու, որ Իսրայելի դեմ պատերազմ կամ Իսրայելին հակադարձումը, դա ենթադրում է մեզ տարածաշրջանային պատերազմ, որին ձգտում են կամ որի մեջ ցանկանում են ներքաշել Իրանի նրա հակառակորդները։ Մերձավոր արևելքը հեռու չէ Արավային Կովկասից, արևելագետը հետևություն է անում, քանի դեռ տարածաշրջանային հարցերը լուծվում են ուժի ու կրակի լեզվով, ապա երկար են մնում նաև բռնապետ Ալիևի ձեռքերը։ Ադրբեջանը դառնում է շատ ավելի անզիջում, շատ ավելի վտանգավոր և շատ ավելի կանխատեսել, որտեղ ինքը հասկանում է, որ այս պահին թե աշխարհում, թե տարածաշրջանում իրավիճակը չի գնում բարելավան, հակառակը լարվածության օջախներ ավելի մեծանում են, իսկ դա հնարավորություն է Ադրբեջանի համար անհրաժեշտության և հնարավորության պարագայում նաև ռազմական եղանակով իր համար կենսական խնդիրներ լուծելու։ Մասնագետը կարծում է, Բաքուն հենց այս հեռահար նպատակն ունենալով էլ կոմունիկացիաների հարցը հանգիստ հանել է խաղաղության պայմանագրից։ Մյուս կողմից համոզված է, քանի դեռ տարածաշրջանային հարցերը լուծված չեն, Ադրբեջանը չի հարթեցնի նաև Հայաստանի հետ հարաբերությունները։ Տիգրան Ուկուրղինյան, ժամանակատվական։ Այս պահին կարճ դադար կվերադառնանք րոպեներանց։ Ամիսը 400,000-ով էին հանձնում, հիմա 230-ով էլ չեն վարձում։ Տուրիստները գլխի են ընկել ու փախել։ Խցանումները կթեթևանան, խաբեպաները կավելանան, բջջային նոր հավելվածն ու ռիսկերը։ Ուսուցիչը Մատյան լրացնի, թե շարադրություն գրի, բողոքում են խստացումներից։ Ժամալրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում։ Խորհրդարանում այսօր քննարկել են անշարժ գույքը գնահատողներին ներկայացվող աշխատանքային պայմանների մեղմացմանը վերաբերվող օրինագիծը։ Կադաստրի կոմիտեյում աշխատանքային մեղմացումները падգամավորներն անիմաստ են համարում, իսկ կոմիտեյում համարում են, որ 5 տարվա աշխատանքային ստաժի պահանջը հիմնավորված չէ, երկուսն էլ բավարար է։ Գնահատման մասին օրենքը կփոխեն։ Սա վերաբերում է կադաստրի կոմիտեի այն աշխատակիցներին, որոնք օրինակ որոշում են գույքի շուկայական արժեքը։ Կոմիտեի պետը փորձում է հիմնավորել, թե ինչու են գնացել այդ փոփոխություններին։ Կադաստրի հաշվետվությունների գնահատման հանձնաժողովի աշխատակցից պահանջվում է 5 տարվա պարտադիր աշխատանքային փորձ։ Կոմիտեի ղեկավարն ասում է, որ 5 տարի շատ է, երկամյա փորձը բավարար է։ Որպեսզի կարողանանք ավելի ընդգրկուն դարձնել հանձնաժողովի անդամների համար առաջադրվող թեկնածուների ցուցակը այս 5 տարին առաջարկում ենք դարձնել 2 տարի։ Թովմասյանը համարում է, որ օրինակ հանձնաժողովի աշխատակիցների որակավորման դասընթացներին մասնակցելն էլ պետք չէ, որ պարտադիր լինի։ Կարճ ասած, կադաստրում վստահ են, որ օրենքում ձևակերպումներ կան, որոնք կարող են իրենց գործի խոչընդոտը դառնալ։ Այդ պարտադիր դասընթացի անցկացումը եւ որակավոր այդ սերտիֆիկատի ստացումը հանում ենք այս պայմաններությամբ։ Պատգամավորները զարմացած են։ Հանձնաժողովականների պարտականությունները խստացնելու փոխարեն հակառակն են անում։ Ինչու՞։ Դուք գնահատողների մասնագիտական պահանջները նվազեցնում եք, 5-ից դարձնելով 2 տարի մասնագիտական փորձի պահանջը, նաև դուք այդ վերապատրաստման նաև պահանջն եք անում, հետո ինչ որ այլ ակնկալիքով, որ հետո ինչ-որ լուծումներ կբերեք, բայց այդ հետոն, մինչև հետոն մենք ունենք շրջան, որը որ պետք է ես նախագծով կարգավորվի։ Ուրեմն 5 տարվա ստաժ ունեցող
անդամներ որակավորված այսօր ընդհանուր որակավորվածների մեջ երևի թե երկու տասնյակը չեն անցնում, և ինչ է տեղի ունենում, որ եթե մենք հանձնաժողովի անդամ ենք ուզում ներգրավենք, դուրս է գալիս, որ մենք ստիպված ենք լինում անդադ նույն մասնագիտական շրջանակում շրջապտույտ իրականացնել։ Ինչու են երկարամյա կադաստրականները հրաժարվում վերապատրաստումից և համարում, որ անհարկի է։ Կան մասնագետներ, ովքեր որ ընդհանրապես հրաժարվում են այս պայդրությամբ, այդ հասարակական կազմակերպությունում գնալ է դասընթացներ անցնել։ Պատիվ չի համարում գնա այդտեղ այդ վերապատրաստման մասնակցի, որովհետև ինքը ասում է, ես իմ որակը անհամեմատ ավելի բարձր է, քան թե ես գնամ այդտեղ որևէ մեկի մասնագիտական վերապատրաստման դասին նստեմ։ Տնտեսական հարցերի հանձնաժողովը երկրորդ ընթերցմամբ կողմ քվեարկեց ու հաստատ գնահատմանը վերաբերող օրենքի փոփոխությունները։ Նաիրի Մուրադյան, ժամ լրատվական։ Ամիսը 400 հազարով վարձով տրվող տները հիմա 230 հազարով էլ չեն կարողանում հանձնել։ Տուրիստները գլխի են ընկել, որ թանկ է ու փախել Վրաստան։ Անշարժ գույքի շուկան այս ցնցմանը պատրաստ չէր։ Ընդամենը 1 տարի առաջ Երևանի քաղաքացիներն էլ պատրաստ չէին իրենց վարձակալած տները զիջել տուրիստերին, քանի որ սեփականատերերը կրկնակի ավելացրին վճարը։ Ինչպես ասում են, ամեն ինչ արդար է։ Նկարանների վարձակալության գները Երևանում շուրջ 50% նվազել են, զբոսաշրջիկների նոր հոսքից ոգևորված զգալի գումարներ ծախսելով բնակարանների թանկարժեք վերանորոգման վրա, բնակարանատերերը հիմա չեն կարողանում համակերպվել բնակարանները ցածր գնով վարձակալության հանձնելու մտքին։ Փորձագետի դիտարկմամբ ի սկզբանե վարձակալության համար նախատեսված բնակարանների մի մասը կմտնի վաճառքի շուկա։ Ռելոկանտների հոսքը դադարել է, ինչն էլ հանգեցրել է պահանջարկի զգալի նվազման լճացման պատճառով բնակարանների վարձակալության շուկայում գների կտրուկ կանգում է նկատվում։ Նախորդ տարի 400 հազար դրամով վարձով տրվող բնակարանը հիմա 200 հազարով էլ չեն կարողանում վարձակալության տալ։ Անկումը ընդհանուր առմամբ կարելի է գնահատել մոտ 50%։ Դիրքերն առայժմ չի զիջում Արաբկիր վարչական շրջանը։ Թույլ տալ ինքը սահուն գնանքում գնար, որ նախ առաջինը նոր խաղացողները չգային շուկայով, այլ ավելի բարձրացնեն իրավիճակը, և երկրորդը հիմա եւ ամենակարևորը, որ քանի որ չենք թույլ տվել այդ կայուն գնանքումը, մենք հիմա վտանգ ունենք քաղաքային գնանքման, որը շուկան կվնասի։ Արտակարգ աշխուժությունն ու դրան հաջորդած լճացումը փորձագետը բացատրում է Հայաստանի վարձակալության շուկայի չկարգավորվածությամբ։ Վրաստանում օրինակ օրենսդրորեն ամրագրված են մարդկանց այն կատեգորիաները, որոնց հնարավոր չէ վտարել նույնիսկ հիմքերի առկայության դեպքում, նրանց վտարման ընթացակարգը Վրաստանում շատ բարդ է։ Այդ մարդկանց թվում են անչափահասները, անապահովները, հաշմանդամները, բազմազավակ ընտանիքները, ինչպես նաև նրանք, ովքեր այլ բնակարան և եկամտի աղբյուր չունեն։ Իսկ մեզ մոտ ռելոկացիոն ուժգին հոսքի ժամանակ բնակարանների սեփականատերերը զանգվածաբար դուրս հանեցին տեղացիներին և տները կրկնակի գնով հանձնեցին ռելոկանտներին։ Արդյունքում բնակարանների գների չարդարացված աճը, ինչպես նաև ընդհանուր առմամբ կյանքի թանկ Երևանում ռելոկանտների մեծամասնությանը ստիպեցին մեկնել թեկուզ հարևան Վրաստան։ Պետությունը վարձերի անկման վրա ազդեցություն թողեց այս տարվանից, որ հայտարարագրումը հարկային պարտադիր։ Փորձագետը բերում է Արցախցի ընտանիքների օրինակը, որոնք մայրաքաղաքի չափազանց բարձր գների պատճառով ժամանակին հիմնավորվել են Երևանից դուրս գյուղերում, քաղաքում։ Հիմա նրանք կարող են նույնպիսի բնակարան վարձել Երևանում, նույնիսկ ավելի ցածր գնով, բայց արդեն չեն ուզում։ Յովին հարմարվել են այնտեղ ստացվում է վճարովի խումն արդեն սպառվել է, իսկ առաջարկի ավելցուկն ու մայրաքաղաքային կյանքի որակի անկումը կարող են անշարժ գույքի շուկայի փլուզման հանգեցնել։ Ինչնի հերթին շղթայական ռեակցիայի օրենքով իր նեգատիվ վազդեցությունը կունենա տնտեսության վրա։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։ Այժմ խցանումների դեմն առնելու նոր միջոցի մասին։ Բջջային հավելվածի օգնության վթարի մասնակիցները արագ կարողանան կարգավորել խնդիրը։ Փորձագետները չեն բացառում, որ խաբեպաները կարող են օգտվել ու վթարներ կազմակերպել, ապա բյուրոն գիտի ինչպես կանխել։ Պատահարի ամսաթիվը և ժամը, այստեղ համակարգ ավտոմատ տալիս է տվյալ պահը, առաջարկում է հնարավորություն ունես հաջորդիվ պահ ընտրելու, բայց նախորդ պահ չես կարող ընտրել։ Այստեղ համակարգը ուզում է մեր տեղորոշումը, կարող ես և ձեռքով լրացնել, և առաջարկի վայրը։ Եթե վթարի մասնակից է և վեճ չկա, թե ով ու մեքենային է հարվածել կամ ով է ճանապարհատրանսպորտային պատահարի մեղավորը, ապա կարող եք մուտք գործել բջջային այս հավելված, համաձայնեցված հայտարարագիր լրացնել և ապահովագրական ընկերությունը կփոխհատուցի մինչև 400 հազար դրամ, նախկին 200 հազար դրամի փոխարեն։ Փոփոխությունը գործում է միայն մայրաքաղաքում, հաճախակիացած խցանումները թեթևացնելու նպատակով։ Որպեսզի հնարավոր լինի գրանցել համաձայնեցված հայտարարագրով, պետք է մի քանի պայման բավարարվի, երկու կողմ պետք է լինի վթարի, ոչ ավել,
գումարային սահմանի շեմի ներքո պետք է լինի մոտավոր վնասը ըստ վարորդների գնահատման, և անձնական վնասներ չլինի։ Եթե ամեն բան համապատասխանում է կանոններին, ապա պետք է ժամանակ չկորցնելու անցնել պատահարը գրանցելու գործընթացին։ Վարորդները դա անելու համար ունեն առավելագույնը 40 րոպե։ Նախ պետք է App Store-ից կամ Google Play-ից ներբեռնել ասվահավելվածն ու անցնել քայլերով, խստագույնս հետևելով բոլոր պահանջներին։ Հաստատելուց առաջ պետք է տեղում լուսանկարել վթարված մեքենաները։ Պետք է նկարենք առնվազն 3 լուսանկար, մեկը մեքենաների ընդհանրական դիրքերը պետք է ֆիքսվի նկարով, մյուսը մեղավոր վարորդի մեքենայի վնասվածքները, երրորդ նկարն էլ անմեղ վարորդի մեքենայի վնասվածքները, որից հետո գալիս է ևս մեկ հաստատման փուլ, որով տեղեկացվում է վարորդներին, որ այս համաձայնված հայտարարագիրը լրացնելով բյուջեային հավելվածի միջոցով համարվում է ստորագրված համաձայնեցված ձեր կողմից, և մեղավորության մասով ողոքարկման հնարավորություն չունեք։ Ճանապարհային երթևեկության փորձագետները մտահոգություն են հայտնում, որ իրականացվելիք փոփոխություններից հետո կտրուկ ավելանա այսպես կոչված խորամանկ վարորդների թիվը, որոնք կեղծ վթարներ կազմակերպելով կփորձեն ստանալ 400,000-ական դրամները։ Ապա բյուրոյից զգուշացնում են անգամ փոքր կասկածի դեպքում ուսումնասիրություն են սկսելու և տարածքում տեղադրված տեսախցիկներով պարզելու են, վթարն իրական է թե բեմադրված։ Քանի որ վնասի գնահատման վրա փորձագետներ են աշխատում, իրանք ոչ միայն ուղղակի վնաս են գնահատում, իրանք նաև գնահատում են այդ վնասի պատճառը հետևանքային կապը։ Փորձագետը երբ որ աշխատում է, ինչ որ բան իրար չի կպնում, այդ կապերը չի ստացվում մասնագիտորեն, սկսում է կասկած առաջանալ։ Օրինախախտ վարորդների վերաբերյալ ապա բյուրոն հաղորդում է ներկայացնելու ոստիկանություն։ Տաթևիկ Աբրահամյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։ Մաքսային մարմին գնալու կարիք այլևս չի լինի, առաքված անձնական համարվող իրերի հայտարարագիրը կլրացնի ՊԵԿ-ը։ Քաղաքացիներին մնում է միայն վճարման կտրոնները ներկայացնել մաքսային մարմիններին։ Բժշկական սարքեր և սարքավորումներ, վարձավիրության համար նախատեսված աթոռներ, 250 գրամ և ավելի ծխախոտային արտադրանք։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի որոշմամբ այսպիսի ապրանքները համարվում են ոչ անձնական օգտագործման։ Ընդ որում այս խմբում սահմանափակ ապրանքներ են ներառված։ Փոստային կամ սուրհանդակային ճանապարհով նման օրինակ ապրանք ստանալու դեպքում ֆիզիկական անձը պետք է լրացնի ապրանքների հայտարարագիր, ՊԵԿ-ն ընդառաջելով քաղաքացիներին, խնայելով նրանց ժամանակը պատրաստակամությունը հայտնել լրացնել այդ հայտարարագրերը, ընդ որում քաղաքացու ֆիզանձի առանց մաքսային մարմին ներկայանալու։ Հիմա հնարավորություն ունի արդեն երրորդ տարբերակով դիմել մաքսային մարմին էլեկտրոնային եղանակով, ստանալ առցանց ազգային առևտրի մեկ պատուհան համակարգ մուտք գործելու հնարավորություն, նորից առցանց ներկայացնելով դիմում պետական եկամուտների կոմիտե մաքսային ծառայություն, որի արդյունքում արդեն մաքսային մարմնի կողմից լրացվում է ապրանքների հայտարագիրը, ընդ որում անվճար։ Ֆիզիկական անձը մաքսային վճարումները կատարում, վճարման կտրոնները ներկայացնում մաքսային մարմիններին, դրանից հետո միայն ՊԵԿ-ը իրականացնում է ապրանքների բաց թողումը։ Ֆիզիկական անձը հնարավորություն ունի առցանց վճարելու մաքսային վճարները, վճարման կտրոնները ներկայացնում է մաքսային մարմին, դրանից հետո մենք իրականացնում ենք բաց թողումը ապրանքների ու տրամադրում ենք ապրանքները փոխադրող ընկերությանը, որպեսզի վերջինս հասցնի ֆիզիկական անձի հասցեով։ Այսինքն նա ֆիզիկական անձը նույնիսկ ապրանքները ստանալու համար կարող է չգալ հասնել մաքսատուն։ Եթե ֆիզիկական անձը պատվիրել է անձնական օգտագործման համար նախատեսված ապրանք, օրինակ բջջային հեռախոս, նա պետք է հայտարարի արժեքը, և եթե ապրանքը 200 եվրոից բարձր է, պետք է վճարել մաքսատուրք և հարկեր գերազանցող մասի համար 15% միասնական դրույքաչափով։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Էլեկտրոնային մատյանը գլխացավանք, ուսուցիչները հազիվ հարմարվեցին, հիմա էլ բարդացնում են, պարտադրում գրել, թե որն է դասի նպատակը և վերջնարդյունքը։ Ըստ ուսուցիչների, ժամանակի անիմաստ կորուստ է մատյանը լրացումների համար է, ոչ թե շարադրության։ Կրթության փորձագետն ասում է, ուսուցիչների կյանքը բարդացնելու փոխարեն թող ամենասկզբից գրքի հեղինակները գրեն նյութի նպատակն ու վերջնարդյունքը։ Հանրակրթական նոր չափորոշչի ներդրման հետ կապված ինչ խնդիրներ կան, հարգելի ուսուցիչներ, Facebook-յան իր էջում հարցնում է կրթության նախարարը։ Ի պատասխան մանկավարժական համայնքն էլ 480-ից ավելի մեկնաբանության մեջ դժգոհություններ է հայտնում ու հիմնականում բողոքում էլեկտրոնային մատյանից, որտեղ այս տարվանից ավելացվել է դասի նպատակ և վերջնարդյունք գրելու պահանջը։ Մանկավարժների պնդմամբ դա ժամանակատար ու անիմաստ նորամուծություն է, դրույթը վերանայելու անհրաժեշտություն կա։ Էլեկտրոնային մատյանը ի սկզբանե առաջորդվանից էլ ուսուցիչների կողմից չի ընդունվել որպես ինչ-որ ադեկվատ լրացման ձև,
իրական նպատակի եւ վերջնարդյունքի մասին եթե ուսուցիչը փորձի տվյալ դասարանի համար նստի եւ գրի, դասի նպատակը գրեթե նույնն է տվյալ առարկայի դասի, բայց վերջնարդյունքը ամեն դասարանի համար ուրիշ մոտեցում է լինելու եւ վերջնարդյունք է լինելու։ Ուսուցիչը դասի նպատակը ձևակերպելիս պիտի կողմնորոշվի եւ դասը կազմակերպի այնպես, որ հասնի թեմայի նպատակներին՝ կրթության զարգացման եւ նոր արարությունների ազգային կենտրոնի ղեկավարի պաշտոնական պարզաբանումն է։ Մանկավարժն էլ պնդում է, դպրոցական 3-4 ժամի մասին գրելը ուսուցչի օրվանից խլում է առնվազն 3.5 ժամ, եթե խոսքը իրական պատկերների մասին է եւ ոչ թե copy-paste-ի։ Նաեւ ընդգծում է, խնդիրը ոչ թե չուզենալը կամ ծանրաբեռնվածությունը չվերցնելն է, այլ նաեւ ֆիզիկական հնարավորությունները, որոնք անսահման չեն։ Իրենք առաջարկեցին այլ ձև, չէ՞ որ դրանք կան համակցում օրինակելի նպատակի եւ վերջնարդյունքի գրված կարգ ու կանոն, կարող են copy paste անել, տեղադրել։ Հիմա երբ որ մենք այդ copy paste-ը անում ենք, երկու անիմաստ գործ, մեկը քեզնից քանում է մեր բուն նպատակը, ինչի վրա որ դու պետք է ուսուցիչ որպես աշխատել վաղը դասի մտնելու, իսկ երկրորդը բուն նպատակով վերջնարդյունքի մասին էլ խոսելու ավելորդ է։ Մատյանը գրանցումների համար է ոչ թե շարադրանքների տիրույթ, համոզված է կրթության փորձագետը, ասում է վերջնարդյունքը ֆետիշացնելու քաղաքականությանը վերջ տալ է պետք, կրթության մեջ կարևորը ընթացքն է։ Թեմայի նպատակը եւ վերջնարդյունքները էլեկտրոնային մատյանում գրանցելու հետ կապված ուսուցիչների արդարացի դժգոհությունն ունի պարզ լուծում։ Դասագրքերում պարտադիր պետք է ներառվեն բոլոր թեմաների, դասերի նպատակները եւ վերջնարդյունքները։ Այս դեպքում նպատակի եւ վերջնարդյունքի մասին կիմանան նաեւ աշակերտները։ Ինչ կփոխվի նախարարին ներկայացված դժգոհություններից հետո, դեռ անհայտ է։ Նախարարը միայն վստահեցնում է, որ մանկավարժների դիտարկումներն իրենց պետք են բարելավելու չափորոշչի ներդրման գործընթացը։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դադարուկը ներկայացնենք թողարկման վերջին հատվածը։ Առողջ վատ առողջ, ով է նայում, ինչ վիճակում է առաքիչը, ինչ ստուգումներ են նախատեսված ոլորտի բացերը, տուրիստների մեղքով թե սեփական խելքից, սեռավարակների թիվը կտրուկ աճել է։ Եղանակը Հայաստանում եւ աշխարհում թարմացված քարտեզներում կան զգալի փոփոխություններ, ավելին հաջորդ թիվ։ Շարունակենք թողարկումը։ Ով է առաքիչը, հնդիկ է թե այլ ազգի, նկատում ենք, բայց թե առողջական ինչ վիճակում է, չի էլ հետաքրքրում, մինչդեռ մեր պատվերի հետ անմիջական շփում ունի։ Աշխատողների մեծ մասը կոպեկներ են ստանում, իրենց իրավունքները չգիտեն, անում են այն, ինչ հանձնարարված է։ Տնտեսվարողներին հետևանքները մեղմ ասած չեն հետաքրքրում, ոլորտը բարձի թողի վիճակում է։ Հայաստանում սննդի առաքմամբ զբաղվողների միայն 1%-ն է ամենօրյա բուժզննում անցնում, այս մասին տեղեկանում ենք Հայաստանում Արհմիությունների կոնֆեդերացիայի կողմից 204 առաքիչների շրջանում անցկացված հարցումներից։ Ըստ ԱԻԴ-ի հարցմանը մասնակցած 156 հայ, 38 հնդիկ եւ 10 ռուս առաքիչների շուրջ 6%-ը նշել է, որ բուժզննում անցնում է ամիսը 1 անգամ, 3-4%-ը երամսյակը 1-ին, 8%-ը 6 ամիսը 1, իսկ 14-2%-ը տարին 1 անգամ։ Հարցվածների 39.7%-ը բուժզննում չի անցնում անգամ տարին 1 անգամ։ Աշխատողների մեծ մասը չունեն աշխատանքային տարական իրավունքների մասին գիտելիքներ եւ հետեւաբար չեն կարողանում պաշտպանել դրանք։ Աշխատակիցների հիմնական խնդիրներն են աշխատանքի վտանգավոր պայմանները, անարդար եկամուտները եւ կազմակերպչական տարբեր խոչընդոտները։ Ամթերքի անվտանգության հիմնահարցերը նաեւ անդրադառնալ առողջապահական ուննախնդիրների համատեքստում է դիտարկվում, հատկապես եթե խոսում ենք առաքիչների, այստեղ շատ կարեւոր դեր եւ նշանակություն ունի, որ առաքիչը անմիջական շփում ունի իր հաճախորդի հետ, եւ ուտելիքը փոխանցելու ժամանակ բնականաբար նա ուղղակիորեն կարող է բարակել մարդուն։ Ըստ Դավիթ Պիպոյանի, օրենսդրական որոշ բացերն են հանգեցրել բարձի թողի վիճակի, ստեղծված իրավիճակից օգտվում են հիմնականում այն տնտեսվարողները, որոնք չհետևելով ԵԱՏՄ-ի համապատասխանության ընթացակարգով աշխատելու կանոններին, բացում են մեկ սրահ ունեցող տաղավար, այդ գործունեությունը գրանցում որպես հանրային սննդի կետ ու առաքիչների միջոցով չմակնշված ու չպիտակավորված սնունդ մատակարարում քաղաքացիներին։ Հիմա էլ այդ նույն տխվածքները, երբ որ առաքիչները բերում են, նրանցից ոչ մեկը ոչ փաթեթավորված է, ոչ մակնշված է, ոլորտի օրենսդրական բացը համալիր է, այդ հատվածական խնդիրը չի առաքիչների, սա մի ամբողջական եւ ահռելի մեծ
պրոբլեմների կույտ է, որտեղ խսկի զուգերջ չկա բարեզբունի մասով, եւ այդ բացերի մեջ բոլորը արտադրողները, առաքիչները, բոլորը կարողանում են առիթից օգտվել եւ բնականաբար այստեղ հանրային առողջական խնդիրները բարձրեն։ Ներառված աշխատակիցների առողջությունը գերկարևոր դեր ու նշանակություն ունի, ասում է ոլորտի մասնագետն ու ամփոփում։ Այն անձինք, որոնք անմիջական շփում ունեն սննդի հետ, պետք է օրենքի պահանջով եւ հստակ ընթացակարգով բժշկական ստուգում անցնեն մարդկանց առողջության վրա ուղիղ ազդեցություն ունենալու պատճառով։ Դաթևիկ Աբրահամյան, ժամը լրատվական։ Հայաստանում սեռավարակների թիվը կտրուկ աճել է, փնտրվում են մեղավորներ։ Որպես կանոն վարակվածները մեղադրում են դիմացինին, այս դեպքում վարակափոխանցողների մեծ մասը տուրիստներն են, բայց չեն մտածում, որ սեփական խելքից են տուժել։ Երևանի պետական բժշկական համալսարանի առողջապահական ծրագրերի ազգային գիտահետազոտական հերացի վերլուծական կենտրոնի իրականացրած ուսումնասիրությունները վկայում են, որ Հայաստանում նույնպես նկատվում է առաջին անգամ հաստատված սիֆիլիսի սուր ու քրոնիկ դեպքերի թվականակի աճ։ 2014 թվականին հաստատված դեպքերի թիվը 50, 2019-ին 110, իսկ 2023-ին արդեն 710 է եղել։ Այսինքն հիվանդությամբ վարակվելու դեպքերի թիվը վերջին 5 տարվա ընթացքում ավելացել է շուրջ 85%-ով, իսկ 10 տարվա ընթացքում 93%-ով։ Հարկ է նաև նշել, որ 2023-ին արձանագրված դեպքերից 7-ը գրանցվել է 0-ից 14 տարեկան երեխաների, 9-ը 15-ից 17, 150-ը 18-ից 24 տարեկան խմբերում։ Հիվանդության 337 դեպք է արձանագրվել 25-ից 49 տարեկան խմբերում, 207 դեպք էլ 50 և բարձր տարեկան խմբերում։ Պատճառը իհարկե վերջին տարիներին տարածված արտագնա աշխատանքն է։ Արտագնա աշխատանքը, որի արդյունքում մենք ունենք իհարկե սեռավարակների ներկրում ավելի շատ, պայմանավորված նրանով, որ մեր երիտասարդները դրսում աշխատելով, ինչու՞ չէ ցավալելով չպաշտպանված հարաբերություններ դարձյալ ինֆորմացիայի պակասի հետևանքով, վերադառնալով իհարկե վարակում են իրենց կանանց, իրենց ապագա կանանց ու ընկերուհիներին և հետո խնդրի առաջ կանգնում։ Շահրամանյանը նշում է, շատ դեպքերում սեռական կրթության բացակայությունն ու անհրաժեշտ գիտելիքի պակասն են դառնում հիվանդության ձեռք բերման պատճառ։ Իրականացված հետազոտությունների համաձայն, եթե նախկինում սեռավարակները ավելի հաճախ տարածված են եղել տարեցների մոտ, ապա հիմա բուժման համար ավելի շատ երիտասարդներն են դիմում։ Շատ դեպքերում դիմում են ուշացած, երբ արդեն սեռավարակները անում են իրենց սև գործը ու առաջացնում անցանկալի բարդություններ։ Շահրամանյանի դիտարկմամբ կան սեռավարակներ, որոնք ընթանում են անախտանիշ, այսինքն ոչ մի կլինիկական նշան, ոչ մի գանգատ դրանք չեն առաջացնում, բայց ժամանակի ընթացքում հանգեցնում են տարբեր բարդությունների՝ սիֆիլիսի դեպքում գանգուղեղի ախտահարման։ Շատացել են արտասահմանցիների հոսքը Հայաստան, իհարկե անհետևանք չէր կարող մնալ, որովհետև անկախ ազգային պատկանելիությունից բնականաբար այստեղ նաև միշտ թիրախում է հայտնվում նաև սեռական առողջությունը և սեռավարակները նույնպես էլի անմասն չեն մնում։ Բժիշկը հորդորում է բուժման ավանդական մեթոդների չդիմել։ Մարդը կարող է երկար ժամանակ վարակակի լինել ու չիմանալ դրա մասին ու վարակել նաև ուրիշներին։ Չբուժվելու դեպքում հիվանդությունները կարող են հանգեցնել անպտղության, վատագույն դեպքում մահվան։ Քնարիկ Պետրոսյան, Զորաբ Քարամյան, ժամը լրատվական։ Այժմ լավ լուրեր, հայ-կիպրական ռազմական գործակցությունը ընդլայնվում է, Տաթևը հնարավոր է դառնա աշխարհի առաջատար ճոպանուղին, օրվա ուշագրավ մյուս լուրերը մեկ տեսաշարով։ Կաներուշ ավելի ամրապնդելու Հայաստան-Կիպրոս ռազմական համագործակցությունը, Կիպրոսի պաշտպանության նախարարն է հայտարարել։ Վասիլիս Պալմասը նշել է, հայ-կիպրական ռազմական համագործակցությունը ներառում է ընդհանուր զորավարժություններ եւ վարժանքներ, ինչպես նաեւ պաշտպանական գնումների ոլորտը։ Կիպրոսի պաշտպանական գերատեսչության ղեկավարը ընդգծել է համատեղ զորավարժությունների ընդլայնման կարևորությունը։ Տաթևերը աշխարհի ամենաերկար մարդատար ճոպանուղին երրորդ անգամ ներառվել է զբոսաշրջության ոլորտում World Travel Awards 2024 միջազգային հեղինակավոր մրցույթի աշխարհի առաջատար ճոպանուղի անվանակարգում։ Նախագիծն արդեն երկու անգամ 2021 և 2023 թվականներին հաղթել է այս անվանակարգում։ Այն կրկին մրցում է Ամերիկայի Միացյալ Նահանգների, Բրազիլիայի, Կանադայի, Հարավային Աֆրիկայի և մի շարք այլ երկրների ճոպանուղիների հետ։ Տաթևերը գրանցված է Գինեսի ռեկորդների գրքում ոչ միայն իր երկարությամբ, այլև որպես աշխարհում այս մասշտաբի միակ ինժեներական կառույց, որը ստեղծվել է ընդամենը 10 ամսում, գործունեության 14 տարվա ընթացքում այն տեղափոխել է ավելի քան 1.3 միլիոն մարդ։
Քարաթափում Լոռիում սեպտեմբերի 26-ին ժամը 11-ից Հաղպատ Ծաղկաշատ ավտոճանապարհի 3-րդ, Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհի 22-րդ եւ Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի 16-րդ կիլոմետրերին ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Լոռու մարզային վարչության ջոկատները հնարավոր վտանգները նվազեցնելու նպատակով իրականացնեն հարկադիր քարաթափման աշխատանքներ, գերատեսչությունը հորդորում է չանհանգստանալ։ Կենսաթոշակների և նպաստների անկանխիկ վճարումների հետ վճարն այսուհետև կկազմի 12%, նախկին 10-ի փոխարեն, առավելագույն չափը 6000 դրամ, նախկին 5000-ի փոխարեն, հայտնում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարությունից։ Կոմունալ ծառայությունների վճարումներից հետ վճար այսուհետև չեն հաշվարկի։ Սեպտեմբերի 27-ից Երևանի երթևեկության քարտեզում փոփոխություն կլինի։ Մայրաքաղաքի Մաշտոցի պողոտա Գրիգոր Լուսավորիչ փողոցի Խաչմերուկից մինչև Մաշտոցի պողոտա Թումանյան փողոցի Խաչմերուկ ընկած ճանապարհ հատվածում առաջին երթևեկելի գոտին կառանձնացվի միայն հասարակական տրանսպորտի համար։ Քաղաքապետարանից հայտնում են, որ փոփոխությունը հասարակական տրանսպորտի շարժակազմերի հոսքերի հաջողականության անընդհատությունն ապահովելու նպատակով է կատարվում։ Ճանապարհ հատվածում համապատասխան գծանշումներ կարվեն, կտեղադրվեն ճանապարհային նշաններ։ Էդուարդ Պողոսյան, ժամը լրատվական։ Այս պահին եղանակի մասին ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Բարի երեկո եւ ժամն է եղանակի։ Վերջին քարտեզներում կան բնականոն փոփոխություններ, ավելացել են թաց պատկերները։ Վաղը Հայաստանի մեծ մասում սպասում ենք փոփոխական անպամածությամբ երկինք, տեղումներ կանխատեսվել են առավելապես հյուսիս-արևելյան շրջաններում։ Որոշ հատվածներում հնարավոր է նաև մառախուղ։ Վաղվանից մինչև սեպտեմբերի 30-ը սպասվում է ջերմային անկում մոտ 8 աստիճան։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց ձորի լեռնային գոտիներում կդիտվի 17-ից 21 աստիճան։ Վայոց ձորի եւ Արագածոտնի նախալեռներում սպասվում է 23-ից 27, Լոռիում 16-ից 19 աստիճան։ Տավուշում պետք է սպասել 19-ից 23, Արարատում, Արմավիրում 26-ից 28 աստիճան։ Սյունիքի հովտային գոտիներում վաղը ցերեկը սպասվում է 20-ից 24, նախալեռներում 16-ից 19 աստիճան։ Երևանում օրը կանցնի հիմնականում կայուն պայմաններում, տեղումների հավանականությունը փոքր է։ Այս գիշեր սպասվում է 11-ից 13, ցերեկը 24-ից 26, երեկոյան 18-ից 20 աստիճան։ Առանձնացված լուրերն այսքանն էին, շնորհակալություն ուշադրության համար, խաղաղ գիշեր եմ ապրում։